Ստորագրությունները պաշտոնապես հանձնում են կենտրոնական ընտրական հանձնաժողովի։ Սա մի քիչ երկար գործընթաց է եւ մարտիկ նույնիսկ մի քիչ տարակուսում են ինչու են այդքան երկար տևում, ցավոք դա օրենքով է պայմանավորված։ Մենք նույնիսկ սահմանված ժամկետի շուտ ենք հանձնում, բայց մի քանի կարևոր բան նշեմ։ Առաջինը, այս ընթացքում ստորագրավաքի ավարտից հետո մենք 58,000 բոլոր ստորագրությունները թվայնացրել ենք, վերամշակել ենք, պարզել ենք սխալների տոկոսը, որը մեր կարծիքով չի գերազանցում 10% ընդամենը, այսինքն այդ իմաստով մենք բավական վստահ ենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը որևէ առիթ չի ունենա, այսպես ասած, մերժել քաղաքացիներին, դա շատ կարևոր է, որպեսզի այսքան հսկայական աշխատանքից հետո հանկարծ այդպիսի առիթ չտա։ Այսօր մենք ստորագրությունները կհանձնենք, կենտրոնական ընտրական հանձնաժողովը կունենա 1 ամիս դա վավերացնելու համար։ Մենք հուսով ենք, որ դա ավելի շուտ տեղի կունենա, բայց մյուս կողմից դուք գիտեք, որ այսօր Երևանում նաև ընտրական գործընթաց է ընթանում, կենտրոնական ընտրական հանձնաժողովը նաև այդ գործընթացն է համակարգում, ուստի նա նաև զբաղված է այդ հարցերով։ Հուսով ենք նա կարողանա ճիշտ բաշխել իր ռեսուրսները եւ մեր հետ կապված աշխատանքը եւս ավարտի։ Այն պահից սկսած, երբ որ մենք կենտրոնական ընտրական հանձնաժողովից ստանանք վավերացումը քաղաքացիների ստորագրությունների, մենք այդ ստորագրություններով եւ օրենքի նախագծով կմտնենք ազգային ժողով։ Եվ պետք է սպասեք, որ դա է լինելու, այսպես ասած, այս գործողության կուլմինացիան, որովհետեւ մենք բացարձակ վճռական ենք տրամադրված, որպեսզի ազգային ժողովում օրենքի նախագիծը ընդունվի։ Դուք տեսնում եք այսօր Արցախում ինչա տեղի ունենում, դուք տեսնում եք նրա մասին, որ համաշխարհային ուժային կենտրոնները բաց տեքստով մեղադրում են Նիկոլ Փաշինյանին Արցախը հանձնելու եւ այնտեղ ողբերգություն ստեղծելու մեջ, եւ մենք վճռական ենք տրամադրված այդ ողբերգությունը կասեցնելու։ Մենք քաղաքացիներս չեն կարող այսօր պարզապես զենք վերցնել, գնալ կռվել, դա անիմաստ կլինի։ Կռվում են պետությունները, բայց մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի մեր պետությունը տեր կանգնի իր 120,000 քաղաքացիներին, մեր հայրենիքի տարածքին, մեր քաղաքացիական իրավունքներին։ Մենք ընտրել ենք այս ճանապարհը, ընթացքում փորձը ցույց տվեց, որ այդ ճանապարհը ճիշտ է, մեր համակարգացիները դա հասկացան, մեզ աջակցեցին, հիմա մենք պետք է հետամուտ լինենք, որպեսզի իրանց ստորագրությունները վերածվեն օրենքի, իսկ օրենքը վերածվի համապատասխանաբար այն գործողությունների, որը կկանխի Արցախի հանձնումը, Արցախի հայաթափումը, Արցախի մեր համակարգացիների, մեր քույրերի եւ եղբայրների ցեղասպանությունը մեր աչքի առաջ։ Մենք չպետք է անտարբեր լինենք, այս ամեն ինչը արվել է նրա համար, որպեսզի մենք որպես պետություն կարողանանք գործողություն անենք։ Եվ ձեզ շնորհակալություն եմ ասում եւս մի անգամ, որ ամբողջ այս ընթացքում մեր կողքին եք եղել, օգնել եք լուսաբանել մեր գործողությունները, օգնել եք մեր խոսքը հասցնել մեր քաղաքացիներին։ Դա կարևորագույն գրավականներ նրանում, որպեսզի մեր քաղաքացիները աջակցեն այս նախաձեռնությանը։ Շնորհակալություն եք, որ ԿՊ-ն այնուամենայնիվ կոմ կքվյարկի, եթե մենք։ Ես չեմ կարծում, որ ԿՊ-ն ցանկանում է կոմ կքվյարկել, բայց ես կարծում եմ, որ մենք բոլորս միասին պետք է ԿՊ-ին հարկադրենք դանել։ Դուք տեսնում եք այսօրվա անդրաշավը Երևանում, տեսնում եք, թե ինչպես է ԿՊ-ի ներկայացուցիչը ամեն անգամ փորձում խոսակցությունը տեղափոխել ասֆալտի եւ մանկապարտեզների շուրջը։ Եվ ասֆալտը եւ մանկապարտեզը կարևոր են, բայց դրանք ավելի կարևոր չեն, քան մեր 120,000 քաղաքացիների կյանքի իրավունքը։ Կյանքի իրավունքը, նրանց կյանքի իրավունքն է վտանգված։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի ցույց տանք, որ մենք հետամուտ ենք մեր համակարգացիների կյանքի իրավունքին, իրանց արժանապատվությանը, իրանց տանը ապրելու իրավունքին։ Դա ամենաառաջնայինն է։ Եվ եթե ԿՊ-ն դրան դեմ գնա, ես կարծում եմ մենք ԿՊ-ին պետք է ուղարկենք պատմության աղբանոց, ուրիշ որևէ ճանապարհ չկա, իրանց չընտրելով, ամենաառաջին հերթին իրանց չընտրելով։ Մենք պետք է մեր խոսքը հասցնենք մեր համակարգացիներին, մենք մեր ամեն համակարգացի պետք է հասկանա, որ քանի կա ԿՊ-ն, իրանք վտանգված են, իրանցից յուրաքանչյուրի կյանքի իրավունքը, սեփականության իրավունքը, հարազատ երկրում ապրելու իրավունքը վտանգված է։ Մարդիկ պետք է դա հասկանան, մարդիկ պետք է հասկանան, որ կամ իրանց կյանքն է, կամ մեր երկիրն է, կամ Հայաստանն է, կամ ԿՊ-ն է, ուրիշ ընտրություն չի լինի։ Պարոն Չալապյան, ի վերջո դուք խնդիրներ եք ունեցել էլեկտրոնային ստորագրությունների հետ կապված, 58,000-ի մեջ ներառված են նրանք, թե այդ քաղաքացիները այդ ու ամենը։ Ներառված են մոտ 800 ստորագրություն էլեկտրոնային է, բայց իրականում ձեզ ասեմ, որ էլեկտրոնային ստորագրությունները շատ ավելին կարող են լինել, եթե կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ նրա հետ կապված որոշակի կառույցներ, որոնք համակարգում են այդ կայքը, արհեստական խոչընդոտներ չստեղծեն։